բայց հիմա նաև ինտելեկտի հետ կարծես խնդիր ունեք, եթե սենց բաներ եք պատմում, լավ, էդ էլ անցանք։ Ես տենց էլի տենց հումորային անդրադարձ եմ կատարում իմ Facebook-յան էջում, ու ինչ եմ գրում, հա, այդտեղ ինձ ասում է, դաս, ասում է, դուք ոչ գիտեք պատերազմն ինչ է, ոչ գիտեք խրամատն ինչ է, արա դուք գիտեք այդ ինչ է։ Արա տեղ գյուղում ֆոտոսեսիաներ էիք անում, մարդը, որ գերագույն գլխավոր հրամանատարը պիտի լիներ, հելավ ասեց, ես ինչ է, ես այդտեղ կապ չունեի, տենց, ես ինձ խաբեցին, գեներալները խաբեցին, Գշեն խաբեց, ես սա խաբեցին, ինքը տենց մենեջեր էր ուղղակի, արա դուք չգիտեք պատերազմը ինչ է, մենք տեսանք ձեր վարած պատերազմի արդյունքում ինչ եղավ։ Մենք օքեյ է, չիմանանք պատերազմը ինչ է, դու էդի մեզ պրեդիավա որ ներկայացնում ես, դա անտրամաբանական է, աղջիկ ջան, բայց դու պրիչով, արա դու ինչը գիտես, դու տեղ տաղաբանում, տղետ Գորիսում ընդ լրված մի տեղ հյուրանոցում, դու տեղ գյուղում ինչ որ ֆոտոսեսիաներ անի, տենց բան եք անում, ինչ որ սողում եք ինչ որ տեղ, տենց վինտովկաներ ա ինչ որ ձեր ձեռը, թե չէ, դու գիտես, հա, ինչ է։ Լավ, դրանց իմացած պատերազմը մեր վրա արժեցավ Արցախի կորուստ, 5000 երեխու զոհվել, որին դու, Աննա, ասեցիր հանուն ոչնչի են զոհվել։ Հասկանում ես։ Հիմա դու եկել ես պատերազմից ես խոսում,